Hanenghosh, you worth for you folk funser co amen. Is okay, Galesan, on edits Heto, Menkshat, and Lurch Matazo, Menk Astazo, Nera Parki Masi. Let's make Nair Porush New Terunek, Tavial Ner. Surpokin, Astvaze. Therefore, Astvaz Galisamer Sorteri Mech, come Surpokin Mesless Nume. Մի քանի բաներ կան, որ շատ կարևոր են իմանալ։ Դրանցից մեկը այս է, որ մարդը կարա հրաշքներ անի, լեռներ տեղափոխի, մարդը կարա մեծ-մեծ բաներ խոսի և մեծ-մեծ բաներ անի, բայց եթե այդ մարդը մեղքից քաշվելու, մեղքից փախչելու, մեղքից հեռանալու, մեղքը գիտակցելու վիճակը չունի, այս մարդը Սուրբ Հոգի լիությունը և առատությունը չունի։ Այս վերջերս էլ մի ժողով էր եղբարակցությունում, մարդուն համոզում էինք, որ ինքը մեղավոր է, շատ սոսկալի բան է։ Եվ որ Սուրբ Հոգու առաջի գործը ինչ է, նա մեզ պիտի հանդիմանի մեղքի համար։ Ուրեմն, երբ որ մարդը մեղքը դնում ես իր առջև, պատմում ես, չի ընդունում, ուրիշ բաներ ասում, սա Սուրբ Հոգուց կտրված մեկն է, ինքը կարա մեծ հրաշքներ անի, մեծ զորություններ սա շարժի, սա արդեն իր գործն է, սա Աստծո գործը չի, Աստծո Սուրբ ներկայությունը այդտեղ ուղղակի կարող ենք ասել բացակայում է։ Ուրեմն առաջին մեծ գործը, որ Սուրբ Հոգին անում է, հանդիմանում է մեղքի համար, սա շատ կարևոր ֆունկցիա է։ Հաջորդը Սուրբ Հոգու ներկայությունը կամ լիությունը առաջ է բերում խաղաղություն։ Նայեք, առաքյալների բռնել են, բանտարկել են, վեշները չի, պարկը քնել են։ Ես մենք տեսնում ենք նաև Պետրոսի բանտարկությունից հետո, հիշում եք, գալիս են, ասում են, վեր կաց հրեշտակը, քաշք շումսրան հանում են, ասում են, վեր կեն անբան, և ասում են, ենքան խորն էր քնած, իրան թվում է, թե երազ է տեսնում, հիշում եք, այդ շղթաները ձեռքերից ընկնում են, ոտքերը մաքրվում են շղթաներից, դռները բացվում են, ինքան ասում են, հա, ասում են, երազ է, մեկ էլ տեսնում է, դուրսն է։ Այս խաղաղությունը, հանգստությունը բանտարկության մեջ, սրանք Սուրբ Հոգու ներսի պտուղներ են, որոնք դրսով արտահայտվում են ավելորդ բաներ չանելով։ Մենք այս բաները ինչ ենք ձեզ ասում, որպեսի դուք զգոն լինեք, զգուշ մնաք և չլինի ծայրահեղ քայլերի դիմեք ձեր նեղության, ձեր բորբոքված պահերին։ Տերը թող մեզ Աստծո հոգեով առաջնորդվելու շնորհ պարգևի։ Եկեղեցին այս հինգ օրերը, վեց օրերը հետ հոգի Գալեստյան տոնի անընդհատ կարդում է Հռոմեացիս ուղերձը։ Մենք էլ որոշեցինք իրար հետ մի փոքր սերտենք, շատ հետաքրքիր ուղերձ է։ Ուրեմն դու չես կարող արդարանալ, ով մարդ, ով էլ որ լինես, Հռոմեացիս երկրորդ գլուխն է, եթե դատում ես, ինչով ուրիշին ես դատում, նույնով էլ քեզ ես դատապարտում, որովհետև դու որ դատում ես, նույն բաներն ես անում, բայց մենք գիտենք, որ Աստծո դատաստանը ճշմարտությամբ է գործադրվում նրանց նկատմամբ, ովքեր այսպիսի բաներ են անում, իսկ դու ով մարդ, որ դատում ես այդպիսի բաներ անողներին, դու էլ նույն բաներն ես անում, մի թե կարծում ես, թե կազատվես Աստծո դատաստանից, կամ թե արհամարում ես նրա առատ բարությունը, համբերատարությունը, երկայն մտությունը, չիմանալով, որ Աստծո բարությունը քեզ ապաշխարության է առաջնորդում։
բայց քո կարծրությամբ զղջացող սրտով, չզղջացող սրտով բարկություն ես դիզում քո դեմ այն օրվա համար, երբ Աստծո բարկությունն ու արդարությունը պիտի հայտնվի։ Յուրաքանչյուրին հատուցելու է իր գործերի համեմատ։ Ինչ է հատուցելու։ Հավիտենական կյանք նրանց, ովքեր բարի գործերի մեջ հարատևելով փառք պատիվ անմահություն են որոնում։ Իսկ նրանք, ովքեր հակառակության մեջ են, ճշմարտությանը չեն հնազանդվում, այլ անիրավության հետևից են գնում, բարկություն եւ զայրուտ։ Նեղություն եւ տառապանք ամեն մի մարդու հոգու վրա, ով չարիք է գործում, նախ հրեային եւ հետո հեթանոսին։ Այստեղ Պողոս առաքյալը նկարագրում է տիեզերական օրենքներ։ Գիտնականները շատ հետաքրքիր ուսումնասիրեցին լուսնի մակերեսը, որտեղ 60-ական թվերին մինչև լուսին գնալը հսկա սարքեր ունեին, եւ այդ սարքերի միջոցով, երբ որ լուսնին էին ուղղում, ամեն փշուր մշուր տեսնում էին, եւ սրանք չկարողացան լուսինը հասկանալ։ Նրանց թվում էր լուսնի վրա 1 մետր, 5 մետր փոշի է, եւ հենց հասնեն լուսնին կմխրճվեն լուսնի մեջ, այդ փոշիների մեջ։ Իսկ այն պատմում, որ գիտական միտքը միշտ սահմանափակը, բայց երբ որ գնացին լուսին, տեսան փոշին շատ քիչ, մի սանտիմետր էլ չկա, ուղղակի հետքերն էին մնում, այնքան քիչ էր։ Գիտական միտքը, գիտությունը շատ սահմանափակ է, բայց կան տիեզերական օրենքներ, օրինակ լուսնի վրա էլ իրը թողես, ընկնում է գետին, երկրի վրա էլ թողես, ընկնում է գետին։ Եվ այս օրենքները հաշվելով մարդիկ գնացին սանտիմետր, կիլոմետրերի ճշտությամբ միլիոնավոր լուս տարիներ թռնելով կարողացան հետաքրքիր հայտնագործություններ անել։ Ճիշտ հոգևոր կյանքն էլ ունի տիեզերական ճշմարտություններ։ Օրինակ, մի ճշմարտություն, որ ես, դու եւ բոլորս գիտեք, ի՞նչ է այդ ճշմարտությունը։ Աստծո արգելած բանը մի արա։ Այս ճշմարտությունը Ադամին թված շատ պարզ բան է։ Ինքը Աստծոս լսելա, որ այդ բոլոր պտուղները կարող է ուտել, բայց պարտեզում եղած մի պտուղը պիտի չուտի։ Ու՞ չեր ուտում։ Երբ որ առաջարկություն եղավ ուտելու, ասես, չէ, այդ մեկը չեմ ուտի, Աստված ասելա մի կեր։ Սա շատ բնական մի մոտեցում էր։ Սատանան ինչ արեց։ Սատանան մի նոր հեռանկար դրեց պատվիրանից այն կողմ գնացով։ Պատվիրանը անցնող, պատվիրանը շրջանցով, ասեց, գիտես ինչի, ինչ արնելու, որ այդ օրը ուտես, Աստծուն նման կդառնաս։ Եվ այդ պատվիրանը շրջանցելու այդ գեղեցիկ գաղափարը նրան մահվան պատճառ եղավ։ Դուք բոլորդ գիտեք, որ Ադամն ու Եվան պիտի նույն ժոպեին մեռնեին։ Ինչ արեց Աստված, որպեսզի նույն պահին չմեռնեն, զոհարեց։ Նրանց կաշից շորեր հարցրեց, եւ այդ կաշվե շորերը զոհը, զոհի թափված անասունի թափված արյունը թույլ տվեց, որպեսզի նրանց քավություն եւ թողություն լինի։ Եվ հիմա մենք գիտենք, որ օրենքը շատ լավ բան է, բայց օրենքը պահելով մենք չենք կարող արդարանալ։ Մենք կարող ենք արդարանալ Հիսուս Քրիստոսի վրա եղած հավատքով։ Էլավ արդարացանք, հետո Պողոս առաքյալը մեզ պատմում է մի տիեզերական օրինականություն։ Լսեք, Աստված յուրաքանչյուրին հատելու է, հատուցելու է իր գործերի համեմատ։ Հավիտենական կյանք բոլոր այն մարդկանց, ովքեր բարի գործերի մեջ հարատևելով փառք պատիվ անմահություն են որոնում։ Եթե ես իմ մի ամսվա թոշակը նվիրում եմ մի աղքատ մարդու, անընդհատ ամբողջ տարին հիշում եմ, ես ես զոհողությունն արեցի, բայց այստեղ
մեզ պատմում Աստծո խոսքը մի ուրիշ տեսակ մոտեցման ժամ մասին։ Ասում է, եթե դու փրկված մեկն ես, եթե դու քրիստոնյա մեկն ես, դու բարի գործերի մեջ պիտի հարատևես։ Դու այդ ժամանակ կստանաս փառք, պատիվ և անմահություն։ Ուրեմն, եթե դու բարի գործերի մեջ հարատևում ես, բնականից դու փնտրում ես դրանք Աստվածային փառքի ներկայությունը, Աստվածային ողորմության, պատվի և անմահության այդ փառքը, Աստծո ներկայությունը։ Սա շատ կարևոր բան է, սա շատ կարևոր է, որ մենք այս բաները պատկերացնենք։ Դուք հիշում եք այդ բաները, որ կոշիկի տուփ էինք ստանում, երեխեքին բաժանում ենք, գիտեք ոնց էին դառնում, երեխեքին ընդմիջման փող էին տալի, և այդ երեխեքը այդ փողը կուտակում էին և հավաքում ու տարբեր բաներ էին առնում իրանց հասակակից աղքատների համար։ Ես հիմա մտածում եմ, մեր տանն էլ այդ օրենքը կիրառենք, որ պուճուրները կարողանան որոշակի գումար հավաքեն, սովորեն իրանց բերանից պաղպաղակի փողը կտրելը և ուրիշի բարերությանը ծառայացնելը։ Սա շատ կարևոր բան է, սա տիեզերական օրենք է։ Ինչն է տիեզերական օրենքը։ Աստված մեզ յուրաքանչյուրին հատուցելու է իր գործերի համեմատ։ Ես փրկությունը չեմ կարա վաստակեմ, ինչ ուզում ես արա, ոտև դրա գինը շատ մեծ է, օրինակ հիմա մեկը գա ինձ ասի, ու մի միլիոն դոլար տուր, ես անեմ են անեմ, տամ, որտեղ ես տամ, ով գիտի, ոչ մեկը չգիտի։ Այսինքն Աստված տիեզերական մի հատ օրինաչափություն ունի, ինքը ծրի հավիտենական կյանքը տալի, բայց ուրիշ մի տիեզերական օրենք կա, Աստված հավիտենական կյանք է տալիս նրանց, ովքեր բարի գործերի մեջ հարատևելով փառք, պատիվ, անմահություն են որոնում։ Ուրեմն ես ապրած մեր այս կյանքը որոնման մի կյանք է, փառք, պատիվ և անմահություն, որպեսզի մենք տիեզերական հավիտենական կյանքին կարողանանք հասնել։ Բայց մարդիկ այստեղ գրվածը Պողոսն ասում է, որ տարբեր տեսակի մարդիկ կան, մարդկանց մի մասն էլ ասում է 8-րդ տան մեջ, ովքեր հակառակության մեջ են, ճշմարտությանը չեն հնազանդում, այլ անիրավության ետևից են գնում, նրանց պիտի լինի բարկություն, զայրուտ, նեղություն, տառապան ամեն մարդու վրա, ով չարիք է գործում, առաջ հրեային ու հետո գույնին։ Ուրեմն տեսնում ենք, որ ստեղ կապ չունի, դու մկրտված ես, Աստծո ժողովուրդ ես, թե ով ես, այս օրենքը, ասում է Պողոս առաքյալը, տիեզերական օրենք է։ Ուրեմն մարդ կա, իմ ընկերների մեջ տես մարդիկ կան, ինչ ասում ես հակառակն է, ես փորձ դրեցի մի անգամ, նոր էի դարձել եկել, այնպես հոգեբանության բաներով էի զբաղվել անաստված ժամանակս, հետո որ դարձեքը մեր քարոզիչներից մեկին երիտասարդ էր, փորձ դրեցի, մի բան ասեցի, ինքը հակառակն ասեց, անցավ մի քանի օր, մոռացել էր, իր ասածը ասի, դրան էլ հակառակ ասեց, ուրեմն մարդ գրած հակառակություն ունի, ի՞նչ կապ չունի, կապ չունի, թե դու ինչ ես խոսում, ինքը անպայման դրան պիտի հակադրվի, սա իր կեցվածքն է։ Ուրեմն մենք բնության մեջ, եթե մեր բնավորության մեջ այս բանը կա, շատ կարևոր է, որ մենք այս բանը թարգենք, որտեղ ճշմարտությունը Աստվածաշունչը ասում է, որ ճշմարտությունը բացահայտ է, հացարձակ է, ես չի կարա մեկի համար սուտը լավ լինի, մեկի համար ճիշտը լավ լինի, բոլորի համար մի հատ ճշմարտություն կա, և այդ ճշմարտությունը անձնավորությունը, ոչ թե գաղափար, ճշմարտությունը Հիսուս Քրիստոսի մեջ է։ Ուրեմն ովքեր Քրիստոսը կամ Սուրբ Հոգին ունեն իրենց մեջ, նրանք ճշմարտությանը պիտի հնազանդվեն։ Բայց մենք տեսնում ենք մարդկանց այն մյուս մասը ինչ են անում,
հակառակության մեջ են, ճշմարտությանը չեն հնազանդվում, այլ անիրավության հետևից են գնում, նրանց համար պիտի լինի բարկություն զայրուտ, նեղություն տառապանք ամեն մի մարդու հոգու վրա, ով չարիք է գործում, նախ հրեային և հետո հեթանոսին, փառ պատիվ խաղաղություն բոլոր նրանց, ովքեր բարի են գործում, նախ հրեային, նույնպես հեթանոսին։ Օրինակ ես հավատում եմ, որ ես Աստծուց նոր ծնունդ եմ ստացել, բայց Աստծո գործերը չեմ անում, ուրեմն ես ուրիշի երեխա եմ, Աստծո բալիկ չեմ, Աստծո բալիկը իր բնավորությունը պիտի փոխի, կեղծավորությունը մի կողմ դնի, իր հակառակությունը, հակառակասիրությունը, որը չարին բնորոշ մի հատկանիշ է, պիտի փոխի և աստվածային օրենքներին հանդարտ ու խաղաղ հաղորդ լինի։ Այստեղ շատ հետաքրքիր մի տիեզերական բան է, ճշմարտությունն էլ է Պողոսը ասում, Պողոս առաքյալը, Աստծո մոտ ասում աչառություն չկա, ճգուղություն չկա, Աստված չի նայում, այս մեկը կյաժ են, մեկը նեգրա են, մեկը սպիտակա են, մեկը սև է, այս բաները Աստծո մոտ, այդ մարդկանց մոտ է մի քիչ ինչ-որ բան, բայց Աստծո մոտ հեչ կապ չունի, փոքր ես, մեծ ես, տարիքոտ ես, այդ ոնց է, որ մեր բալիկները բարի չեն, չար են, բամբասող են, տարբեր բաներ են խոսում, այս ոնց արնում, մենք նրանց համապատասխան կրթություն և դաստիարակություն չենք տվել։ Ուրեմն, կան ավետարանում տիեզերական ճշմարտություններ, այս տիեզերական ճշմարտությունները հիչ կապ չունի, դու ուր ես գնում, Հայաստանում ես, Ամերիկա ես, Հյուսիսային բևեռ ես, լուսին ես գնացել, չեմ ան, դուք է լուսի գնացողների կյանքը կարդացել եք, ես մի ժամանակ նամակ էի գրում ստանում, մի հատ տիեզերա գնացից, որ լուսնի վրա էր եղել, շատ հետաքրքիր բան էր, ասում է, հենց ոտս դրեցի լուսնի վրա, իմացա, որ արարիչկա, անաստաս տղեր ամերիկացի, գիտես ինչը, ինքը տեսել է Աստծո փառքը, մենք են երբեմն մի անգամից կամ դանդաղ մեր աչքերը կարող են բացվել և մենք Աստծո փառքը տեսնենք և Հիսուս Քրիստոսը այն վերևում երկնքի գահի վրա նստած։ Հիմա ես այս Պողոսի նյութը վերցրած ուզում եմ դիմեմ, մեր այստեղ հավաքվածներից մեծ մասը քրիստոնյա ենք մեզ համարում, այսինքն ես ուր գնամ ճակատից գրած է Քրիստոսի զավակ, քրիստոնյա, բայց ես քրիստոնյայի համապատասխան կյանք ունենք, մեր բոլորը ճանաչում են մեզ որպես վարքով քրիստոնյա, մեզ բոլորը ճանաչում են, որ ես տիեզերական օրենքները մենք հարգում ենք, Ադամն ու Եվան երևի մտածեցին, դե գիտես ինչ, Աստված մեր հերն է, ինքն է մեզ ստեղծել, որպես ստեղծված բոլորս Աստծո կողմից ենք ստեղծված, Ադամն ու Եվան ասեցին, հլ ես անասունի ասածն էլ փորձենք, ինչ վատա, որ մենք հենց Աստված կլենք, փորձեցիր, տեսար, այսօր այս Խրիմյան հայրիկի խոսքը մտքիցս չի գնում, ասում է այդ 19-րդ տարի, 20-րդ տարի սկզբին հայ ժողովուրդը շատ է սիրել իսլամի ընկալումները, ասել են կնանիկ դմբո են, ես են են են, այս մարդն էլ կաթողիկոս մարդը, հել է ասել է այդ դմբո մարդուս քոնում է խելոքը ծամեց, մենք բաներ ենք մեզ ասում, հետո տակից չկարանանք դուս գանք, եթե մենք Աստծո ստեղծածն ենք, Աստծո ձեռագործն ենք ու Աստծո ստեղծած օրինաչափություններին և օրենքներին հակառակ ենք գնում, խայտառակություն պետք է լինի։ Մեր գյուղում մի հատ մարդ է գալի, կարծեմ թե 1905-10 թվերին, ժողովրդին աղոթք է տալի, ասում է արխային այս աղոթքը արեք, օձին բան բռնեք, կծի, մծի, հեչ կապ չունի, ձեզ բաներ չի լինի։ Մեր գյուղից մի հատ մարդ շատ է ոգևորվում,
Ոսին տեսնում է, ոսը փախնում է, ասի գնում բռնում է, ոսը սրա ձեռը կծում է։ Ասի տենում է մեռնում է։ Ես մանգաղը բանը քաղելուց են եղել, մանգաղը դնում, մատը կտրում է, ամարդը ասում են, էդ ինչ ես անում, ասում է, ուրիշի սովորացրած աղոտքով օծը բռնողը իր մատը կկտրի, մեր գյուղում էդ իտենց լոզունգ էր, բոլոր ամբողջ գյուղը էդ քարյակը անգիր գիտեր, ես չեմ կարա Աստծո սովորացրածի հակառակ բան անեմ։ Աստված աղոտքի մեջ մեզ ասում է, Համլետ, միշտ ասա, Տեր Աստված ինձ փորձության մի տար, ինձ չարից պահի, է դու գնում ես ոչ, բռնում ես տենաս կմեռնես, թե չէ։ Շատ կարևոր է այս օրինաչափությունը, ես մի հատ էլ ուզում եմ կարդամ ու աղոտքանենք։ Սա կոչվում է տիեզերական օրենք։ Աստված յուրաքանչյուրին հատուցում է իր գործերի համեմատ։ Սա տիեզերական օրենքն է։ Հիմա ես ոնց ասեմ, մինչև 29 տարեկան ինչ արել եմ, Աստված գիտի, շատ այլանդակ բաներ եմ արել, շատ վատ բաներ եմ արել, լավ բաներ էլ էլ երբեմն արել եմ, հիմա Աստված որ հատուցի, ես դժուխ պետք գնամ։ Բայց ես հավատում եմ, որ ես որ դարձի եկա, Հիսուս Քրիստոսի արյունը սրբեց ինձ ամեն մեղքից, փառք Աստծո։ Բայց ես օրինաչափությունը չի փոխվում, երբ որ ես հետագայում այդ կյանքը ուզում եմ ապրեմ։ Հավիտենական կյանք է հատուցելու բոլոր նրանց, ովքեր բարի գործերի մեջ հարատևելով փառք պատիվ և անմահություն են որոնում։ Ուրեմն մեր այս կյանքի պանդխտության կյանքի ապրած բոլոր օրերի սապը դիլի, հնտրենք, որոնենք այս ամեն բանը, այսինքն բարի գործերի մեջ հարատևելով Աստծո փառքը պտնենք, պատիվ փնտրենք և անմահություն որոնենք։ Կան նաև, ասում է Աստծո խոսքը, հակառակորդներ, նրանք հակառակության մեջ են, ճշմարտությանը չեն հնազանդվում, այլ անիրավության հետևից են վազում ու գնում, բարկություն է լինելու և զայրույթ, նեղություն և տառապանք, ամեն մի մարդու հոգու վրա, ով չարիք է գործում, նախ հրեային, նույնպես Հեթանոսին։ Ինչ է եկեղեցին ապաշխարության կարգ դրել։ Եկեղեցու ապաշխարության կարգի ժամանակ մենք մտածում ենք, խորհում ենք, անկեղծ սրտով իմի ենք վերում մեր կյանքը, նախորդ հաղորդությունից մինչև հիմա ինչ սխալներ եմ արել, ինչ թերություններ եմ արել մեղագա, որպեսզի իմ աղոթքները Աստծոն լսելի լինեն և Աստծո փառքը ես տեսնեմ։ Դրան հակադարված ինչ ասում, փառք պատիվ խաղաղություն է տալու բոլոր նրանց, ովքեր բարին են գործում, նախ հրեային և նույնպես Հեթանոսին։ Աստծո առջև ջոգողություն, աչառություն չկա։ Սա տիեզերական օրենք է։ Հիմա կարող է մենք այնքան էլ չենք հավատում այս բանին, մարդիկ գիտես ինչ են անում, այսօր այս մեր դարաշրջանի մարդիկ մի հատ լավ բարձ են գտնում, դնում են իրանց գլխատակ հիմարության, անգրագիտության, տգիտության բարձը։ Մի դեպք էլ պատմեմ զոքանչիս մասին ու ավարտենք։ Երբ որ զոքանչս մահացավ, մենք համ տխուր էինք, համ էլ ուրախ։ Ուրախ էինք, որ հանդարտ շատ կարճ մի քանի ժամում մահացավ։ Տխուր էինք, որ մարմնի ուժը ուներ, ինքը կարարելի ապրեր։ Վերջը, այդ թաղում էր, բաներ, մարդիկ հավաքվել էին, ինչ որ գիտեք, մեկ-մեկ կենաց էին խմում բան, բայց մեր վրա շատ ազդեց այդ դիակի կողքը մեր նստելը։ Այդ գյուղացի գալիս էին, բաներ էին պատնում, ես զոքանչիս աղջիկներին ասում էի, դուք լսել եք ես, ինչ է, թաքում, բոլորիս թաքում, դե ունևոր էին այն ժամանակ, բոլոր գյուղին օգնում էր։ Մի օր այդ ինչ այդ բանի անունը, որ կապում են գործանել, գոգնոցի տակ բանա տանելու ցեղը,
մի քն ասում է, «Էդ ի՞նչ ես տանում»։ Տնեցի։ Ասում, «Մեր Աստծո, ուրեմն ես մի բան անեմ, պտի ձեզ ասեմ, թե ի՞նչ եմ անում»։ Դες գախնի տանում սաղին բաժաններ։ Եվ այնից ֆանտաստիկ բաներ էին պատմում։ Օրինակ մի հատ բան պատմեմ։ Մի հատ ինձ շատ ասացին, հետո ինձ ասին, որ դες շատ աղքատ։ Էս կնոջը թե ի՞նչ ա օգնել, չգիտեմ, բայց ինչ էր ասում, ասում էր, ես ում հետ խոսում էին, չէին լսում, ինքը ժամերով լսում էր, ես հանգստանում էր։ Մեզ թվում է, այս ողորմություն տալը, բարի գործեր անելը, փող տալովը, չէ, մարդը այսօր շատ հազար անգամ կներեք էլի, այսօր մեր կարիքը փողը չի։ 1988-ը թվին երկրաշարժից հետո Հայաստանին այնքան օգնեցին, մի հարուստ ինձ ասեց, այդ տղը ասեց, «Երկու հատ Հայաստան կարայիք սարքեիք այդքան փողով»։ Ինչ արին, լափին այդ փողը։ Այսօր մարդիկ ասում են, «Գիտեք, կոմունիզմը ինչ լավ է, անենց էին ուտան, որ երկու-երեք Հայաստանի փող կերան»։ Հա, շատ լավ է, կերան։ Հիմա նույնն է, կարող ավելի վատը լինի, բայց էության մեջ, մենք պետք է բարի գործելուց ինչ անենք, չձանձրանանք։ Մեր կյանքի ընթացքը դա պիտի լինի, ուրեմն բարի գործը փող տալը չէ, այսօր մարդիկ վստահելի մեկը չունեն, գնան մի հատ բան պատմեն, սիրտը հա թեթևանա, հանգստանա, խաղաղվի, և Աստծո խաղաղությունը ասում է պիտի նրանց վրա իշխի, ովքեր բարիք են գործում։ Տերը թող մեզ օրհնի, Աստծո ողորմությունը մեր բոլորի հետ, այս տիեզերական օրենքները ուր գնաս նույնն են, որտեղ ուզում ես գնաս, սրանք նույնն են, սրանք ամփոփող օրենքներ են, ինչպես ձգողականության ուժը, ես այս գրիչը թողնում եմ, ընգնում եմ գետին, բարի գործելուց պիտի չձանձրանանք, տիրոջ օրհնությունը, խաղաղությունը, ողորմությունը, փառքը վայելելու համար, ամեն։ Thank you.